Շարունակում ենք մեր քննարկումը առաջին լրատվականի ուղեղի եթերում կրկին Մեհրաբյան օնլայնն է, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ։ Մեր քննարկումը շարունակենք հանցավորության թեմայով, որովհետև այս տուրբուլենտ աշխարհում մենք երբ նախորդիվ խոսում էինք մեր պետության ներքին ամրության պաշարի մասին, այստեղ հանցավորությունը մի գործոն է, որը ուղղակիորեն է խփում այդ մեր ամրության պաշարին, եւ որքանով է էֆեկտիվ մեր արդարադատությունը, որքանով է այդ պայքարը հանցավորության դեմ հասցեական եւ տեղ հասնում եւ արտացոլվում ընդհանուր կրիմինալ իրավիճակի վրա մեր երկրի ներսում, այս հարցերը ուղղակի ունեն ազգային անվտանգության աստիճանի կարևորություն։ Այսև մի շարք այլ հարցերի շուրջ քննարկման համար ես տեսակապով տաղավար եմ հրավիրել մի հարգարժան հյուրի, որին սիրով ուզում եմ ներկայացնել։ Մեր հյուրն է Արշակ Գասպարյանը, քրեական արդարադատության հարցերով փորձագետ։ Շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար, պարոն Գասպարյան, բարով եք եկել։ Շնորհակալ հրավերի համար։ Պարոն Գասպարյան, տեսեք, հենց մեր պետական վիճակագրությամբ Հայաստանում կա հանցավորության աճ։ Ինչով է սա պայմանավորված, հանցագործներն են դարձել ավելի հմուտ, թե հանցավորության դեմ պայքարողներն են կորցրել իրենց այսպես հմտությունները, թե համարժեք չեն այս հանցավոր աշխարհի կամ հանցավոր տարերի այս ակտիվությանը, ինչի հետ մենք գործ ունենք և դուք որպես փորձագետ ինչ գնահատական ունեք սրա հետ կապված, համեցեք։ Երեկո եւ շնորհակալություն այս հրավերի համար եւ այս կարևոր թեման բարձրացնելու համար, եւ կարևորը իրապես դուք ձեր խոսքում շատ կարևոր շեշտադրում արեցիք պետության ներքին անվտանգության պաշարը, ինչպես ասեցիք, լրացնելու եւ ընդհանրապես պաշտպանության շերտ ապահովելու համար։ Համայնքի անվտանգությունը կամ հասարակության անվտանգությունը մեծագույն խնդիրներից մեկն է։ Այս տերմինները համայնքի անվտանգություն կամ հասարակության անվտանգություն ցավոք սրտի շատ հազվադեպ մարմինների եւ հազվադեպ ոլորտների հարաբերություն կարգավորող օրենքներում կտեսնենք։ Սա մեր կարևորագույն խնդիրներից մեկն է, որովհետեւ օրինակ բացի ոստիկանության մի քանի ստորաբաժանումների դուք որևէ տեղ չեք տեսնի, որ դատախազի գործունեությունը, քննիչի գործունեությունը կամ արդարադատության դատարանությունը, այլ չեմ ասում քրեակատարողական և պրոբացիայի ոլորտների օրենսդրությունը, դուք չեք տեսնի առաքելությունը համայնքի անվտանգություն պաշտպանելը։ Դուք կտեսնեք բոլորի բաներում, հաշվետվություններում, օրինակ, չգիտեմ, քանի գործ քննիչը քննեց, քանի գործ ընդունեց նախկին տարվան, քանի գործ ծապահարտեց, քանի սպիտան իրենց ծապահարում են և ստեղծում, այսպես, ոչ թե ստեղծում, այլ համապատասխան խրախուսակների ներկայացում և այլ, առաջին հայացքից տեխնիկական բան է, բայց եթե դու քննիչին չես ասում, որ քո 15-20 քնչական գործողությունը տեղազննությունից մինչև գործի ավարտը ոչ թե նպատակ է, այլ ընդհանրապես գործիք, քո նպատակը ճիշտ մարդուն համապատասխան գործողությունների արդյունքում արդարադատության առջև կանգնացնելն է և արդարադատությանը աջակցելը։ Եվ այդ արդարադատությունը, եթե ճիշտ արդարադատություն է, հանցագործը, որը վտանգավոր մեկն է, նրա նկատմամբ ինչ-որ իրավական, ուրեմն, հետևանքներ է առաջանում։ Դա կարող է լինել ազատազրկման ձևով, կարող է լինել ազատազրկման այլ ընտրակ ձևով, կարող է լինել ոչ միայն պատժի ձևով, այլ այլ հարկադրանքի ձևերով, բայց ես ամեն ինչ արվում է, որպեսզի ես եւ դուք համակարգում լինենք, բայց այսպիսի ցույց ասամայինք անվտանգ դարձավ, որևէ իրավապահ համակարգ արդարադատության մարմին չունի
հաշվետվությունները քորտ AM կայքից օրինակ, դուք կտեսնեք, որ այդ մարդկանց ոչինչ չի հետաքրքրում, բացի քանի հոգի դատապարտվեց, քանի տարեկան էին, լավագույն դեպքում ես վերջերս մի քանի ցուցիչներ ավելացել, աշխատում էին թե ոչ, նաև սեռատարիքային ինչ որ պաշտպանումով եւ այլն, բայց դրանով ինչպես արդարադատությունը հաղթեց, վերջապես արդարադատության արդյունքում մենք, դուք, ես եւ դուք, մեր հարևանները եղան առավել անվտանգ, որը խոսք չկա, եւ չնա հավասարապես ու հավասարակշռված չի ընդհանուր սոցիալական մարմին։ Սա ընդհանրական պատասխանս էր, միևնույն ժամանակ պիտի ասեմ, որ ամենացավալի բաներից մեկը, որ երևի այսօր կհասցնենք նաեւ դրա մասին խոսել, բացի պատավող մարմին չկա այսօր։ Ես որպես կողքից փորձարու եւ մասնագետ մեկը կարող եմ ասել, որ մեր պետական մարմինները շատ արդյունավետ չեն արձագանքում հանցագործությանը, որովհետև սպասում են հանցագործությունը լինի, նոր դրան արձագանքեն իրականում, պետք է արձագանքել մինչև հանցանք լինել։ Կանխարգելի չէ։ Եվ այս իմաստով, այո, եւ այս իմաստով կարծում եմ, որ ոչ միայն հանցագործությունն է առավել կազմակերպված դարձել, մի քիչ լրիվ հակառակ պատկեր եմ կարծես թե տեսնում։ Տեսնում եմ պետության ոչ այնքան արդյունավետ գործելու պատճառով ավելի շատ ինքնադատաստաններ։ Տեսնում եմ այս միջնադարյան կամ նաև Հայաստանի մինչև 2000-ական թվականների ինչ-որ վարքաձևեր, որոնք բան է, պետության տարբեր օղակների թույլ աշխատանքի արդյունքն է, սկսած կրթությունից, սոցիալականից, հետո նոր իրավապահ համակարգը։ Պարոն Գասպարյան, տեսեք, մեզ մոտ ասում են, որ դատա իրավական ոլորտի բարեփոխումներ են անցկացնում։ Մեր մոտ ստեղծվեց, ավելի ճիշտ վերաստեղծվեց ներքին գործերի նախարարությունը։ Իհարկե, այս ամենը բացատրվում էր արդյունավետության բարձրացման անհրաժեշտությամբ, բայց մենք ունենք հանցավորության աճ, կա վերլուծություն, արդյոք ինչով է սա պայմանավորված, այդ խորքային պատճառները որոնք են, որ այս ռեֆորմները ըստ էության չեն բերում, թվում էր թե տրամաբանական հակառակ արդյունքի, այլ մենք ստանում ենք ուղղակի այսպես բավականին նեգատիվ պատկեր։ Դուք որպես փորձագետ ինչպես եք սա գնահատում։ Որ ի սկզբանե ձեր խոսքի մեջ կար մասնակի ճշմարտություն, որովհետև ցավոք սրտի դատաիրավական բարեփոխումներ ու իրավապահ համակարգի բարեփոխումներ գոյություն չունեն, բացի 1-2 բարեվարկությունից, քնչական եւ դատախազական մարմինները, ովքեր այս երկրում ընդհանրապես հանցագործ ասողն են, հանցագործի նկատմամբ մեղադրանք ներկայացնող ու պաշտպանողն են, այս կառույցների ռեֆորմ ընդհանրապես գոյություն չունի։ Հետ հեղափոխական Հայաստանում ևս։ Այո։ Ես կասեի առավել ևս հետ հեղափոխական Հայաստանում, որովհետև մինչև 2018 թվականը իրավական և դատական բարեփոխումները տարբեր տարիներին նախատեսել են նույնիսկ պատիժների համակարգ, եւ 2019 թվականին քրեակատարողական եւ պրոբացիոն ոլորտները առանձնացան իրավական եւ դատական բարեփոխումներից, որոնք մի մասով ես անձամբ ողջունում եմ, բայց մնացած մասով մենք չունենք ոստիկանության բարեփոխումները 2 տարի առաջվանից տևեցին ընդամենը տարի ու կես փաստացի, եւ առ այսօր մենք չունենք ոստիկանության բարեփոխման բարեփոխումների ռազմավարություն, մենք ընդամենը 2-3 շաբաթ առաջ տարբեր հասարակական կազմակերպությունների հետ մեկօրյա քննարկման ժամանակ ընդամենը ներկայացվել են հիմնարար ինչ-որ ուղղություններ ոստիկանության, եւ այդպես էլ անհասկանալի է մնում ոստիկանության քաղաքացում հուզող ամենա ուրեմն կարևոր կառույցը, եւ դա քրեական ոստիկանությունն է։ Քրեական ոստիկանությունը չի բարեփոխվել նույնիսկ բարեկայինների ժամանակ կամ դրանից առաջ ու հետո։
Իսկ մենք խոսում ենք հենց այն ուրեմն վարկաձևերի մասին, դա հանցավոր կամ իրավախախտ վարկաձևն է, որի հետ պիտի իրականում դեռևս 2019 թվականի նախատեսված կոնցեպտներով պիտի դրան արձագանքել նաև Պարեկը։ Իսկ մենք այսօր առնվազն գոնե մենք չունենք իր հաշվետվությունը, թե Պարեկների կողմից կոնկրետ բացահայտված կամ գրաբանված գրանցված հանցագործություններից քանիսն են Պարեկների միջոցով բացահայտվել։ Իսկ սկիզբի ինչն էր Պարեկների, որ մենք ուզում էինք վրացական իբր մոդելով շարժվենք առաջ և Պարեկներին տանք քրեական հետախուզության նաև մի շարք լծակներ իրավազորություն, որը այդպես էլ չարեցինք և իրականում ինչ որ մասով միգուցե Պարեկները իրապես ավելի որակին ոստիկանները մեր, բայց Պարեկները այսօր առավել շատ փոխարինեցին ճանապարհային ոստիկանությանը ցավոք սրտի։ Եվ հիմա պետք է տեսնենք, թե քրեական ոստիկանությունը, օպերները մեր, ինչպես են պատրաստվում բարեփոխվել։ Բացի կառուցված որ ինչ-որ մարզային վարչություններ են դուրս գալիս բան եւ այլն, ու մենք ուզում ոստիկանությունը որպես հանցավորության կանխարգելման մարմին։ Եվ ինչպես նա կարող է ընդհանրապես լինել, եթե Հայաստանի Հանրապետությունը մի հանցավորության կանխարգելման մասին պատկերացում, որի անունն է հանցավորության որոշած, հայ չունենք այդպիսի բան, մի երբևէ ունեց ինչ այդ Հայաստավորության էլի տեսլականիվ պատկերացում չունի։ Եվ պիտի ասեմ, որ իրավախախտների հետ աշխատանքում ոստիկանությունը շատ կարևոր դերակատարություն ունի, իդեպ ամենակարևոր դերակատարումը իրազեկումը և կրթությունն է, ոչ թե ձերբակալումը, բայց բացի դրանցունը մենք ունենք սոցիալական և կրթական միջավայր, որը համահունչ պիտի լինի։ Հայաստանում ինչու է հանձնավորությունը աճում, պիտի պատասխանի քնչական կոմիտեի ղեկավարը, գլխավոր դատախազը կրթության և սոցապ նախարարների հետ ձեր ձերքի։ Այսկ կառավարության ղեկավարը, երբ խոսքը գրում է հանձնավորության մասին, հավասարապես պիտի հարցնի ինչու է աճում կամ նվազում հանցավորությունը, այսինքն բոլոր հանցագործությունները իրարից վերցրած, ինչու է նվազում կամ աճում հանցավորությունը, պիտի հարցվի թե կրթության նախարարին, երկարանվանման նախարարության, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարին, որովհետև երիտասարդների ինքնարեալիզացիայի պահանջմունքի բացակայությունը կամ պահանջմունքի չբավարարումը կարող է հանգեցնել հանցավոր վարկին։ Այն, որ ինքնարեալիզացիայի բավարարման բացակայությունը կամ նվազ հնարավորությունները հանգեցրել են իրավախախտ վարկի, սա պիտի երևար գործի քննության ընթացքում։ Այս նախադասությունը պիտի ասի օպերը, քննիչը և դատախազը։ Վերջում պիտի հաստատի դատարանը։ Ինչու ինքնարեալիզացիայի պայմաններ չկան մեր համայնքներում, սրա պատասխանը պիտի ասի ԿԳՄՍ-ը և ԱՍՀՆ-ը նախարարները, այսինքն աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարը և կրթության ու գիտությանը։ Բայց մեզ մոտ չկա այս կոնցեպտը առհասարակ։ Մեզ համար հանցագործությունը մենակ ոստիկանինն է, մարդը ենթադրենք հանցագործը մնաց դրսում, դա միայն դատավորինն է, և մենք ունենք այսպես սխալ պատկերացում նաև պետական կառավարման բարձրաստիճան պաշտոնյաների մակարդակում, և դրա համար է նաև մեր արդարադատությունը դանդաղ է, մեր արդարադատությունը կաղում է, և դրա համար է, որ ամենափոքրիկ որոշումները օպերով, քննիչներով, դատախազով ուղարկում են անպայման դատարան, որ թող իրենք չորոշեն, այլ թող որոշի դատարանը, և այդպիսի հետ նույն պատճառներով է վարչական դատարաններում և դատերը ծանրաբեռնված են, որովհետև այն լուծումները, որ պիտի գերատեսչության ղեկավարը տա, չի տալիս, վախենալով չի տալիս, չիմանալու պատճառով չի տալիս,
տարբերները տարբեր, բայց ամենայն դեպս հանցավորությունը եւ դրա կազմակերպվածությունը դառնում է ավելի աչք բարևոր եւ ուրեմն ստացված, եթե պետական պատկանման մին մարը ես ամգամ հաղորդավարներին նաեւ հարցնեմ, օրինակ պարոն Մելաբյան, գիտեք ձեր տարածքի համայնքային ոստիկանին, ձեր տանը կա նրա այցեքարտը ունենալ? Ոչ, չկա, չկա։ Ոստիկանությունը առանց համայնքի հետ աշխատանքի չի կարող կան որևէ հանցանք, իսկ նա չի կարող աշխատել հասարակության հետ առանց ՄԱԿ-ի մակարդակով մեզ տրված ուղենիշների, որի մեջ ամենակարևոր երկուսը եւ սա իրազեկումն է, կրթությունը, կրթական մասը նաեւ դպրոցներում է, բայց ոչ միայն նրա համար, որ ասեն այս նարկոտիկը ինչ վատ բան է, այլ հատուկ ծրագրեր կան, թե ինչպես երեխաներին ազգուն պահել բացասական ազդեցությունների նկատմամբ, ոչ թե ծխելը վատ բան է, այլ հատուկ դրա մեթոդաբանություն կա, բայց ձեզ էլ պիտի ասեն ժողովուրդ հարգելի քաղաքացի, չգիտեմ, օրինակ իմացեք, որ ներկայումս տարածված է այսպիսի գողոնաձև, այսպիսի գողություն կատարելու ձև, այսպիսի չգիտեմ ինչ, խնդրում ենք աչալուր ճեղեք, օրինակ չգիտեմ ծառին նստած փիսոն, որ թե նստել է կաղնու ծառին, ոչ թե հացենու, սա նշանակություն ունի, սա հումորային տեսակն է այն բանի, որ ձեզ պիտի ասեին, այ եթե ձեր երեխայի աչքերը կարմիր է, այլ ոչ թե կանաչ, կամ կանաչը այլ ոչ թե կարմիր, մեկը մարիխուանայի արդյունք է, մեկը քիմիական դեղի արդյունք կարող է լինել, եւ եկեք ուշադիր լինենք մեր երեխաներին, որը նաեւ երեխայի լավագույն շահն է ի վերջո, ոչ միայն հանցավորության կանխարգելում, բայց սա ձեզ ասողը չկա, եւ եթե դուք անգամ տեսնեք այդպիսի բան, ես վստահ չեմ, որ դուք գիտեք ում եք զանգելու, որտեղ մինչև անցած տարի կարող է լինել դեպք, որ դուք զանգեիք 102 եւ ձեզ պատասխանող չլիներ։ Իդեպ նարկոտիկների հետ կապված, պարոն Գասպարյան, այդ որ նարկոտիկների առաջարկը Telegram-ներով մեկ մյուս, այդ ամենը այո սոցիալական հնչեղություն է ստանում, եւ ներքին գործերի նախարարության տարբեր պաշտոնյաները էլ արձանագրում են, որ կա այդ թմրանյութերի հետ կապված հանցավորության աճ եւս դրա վաճառքի հետ կապված, հա, այդ դիստրիբուցիայի, մենք նաեւ ականատես ենք լինում այն դեպքերի, որ մեծ պարտիաներով թմրանյութը ներկրվել Հայաստան, հա, ասենք, բռնվել է, մարդիկ հարց են տալիս, բալա, որ սա բռնվել է, բա ինչքանը չի բռնվել, հա, եւ այլն։ Այս ամենի հետ կապված մենք ինչ իրավիճակ ունենք այս նարկոբիզնեսի դեմ պայքարի, որը չափազանց վտանգավոր հանցավորություն է, տեսակ է հանցավորության, սրա հետ կապված, եւ որքանով է համարժեք, ինչ պետք է փոխվի, մանավանդ երբ մենք տեսնում ենք այդ թվային միջոցները եւս կիրառվում են այդ ուրեմն բիզնեսը, հա, այսպես կոչված կրիմինալ բիզնեսը զարգացնելու հարց։ Ձեր գնահատականը։ Չափազանց կարևոր հատված է սա, եւ սրա վերաբերյալ անդրազգային հանցավորության վերաբերյալ բազմաթիվ ուղենիշեր եւ այլն եւ այլն կա, բայց այդտեղ կա եւս երրորդ կոմպոնենտը, բացի իրազեկումը եւ կրթությունը, որոնք շատ կարեւոր են իրապես նաեւ իրավապահների կողմից իրականացվող, եւ կա առաջին գործողությունը, որը կոչվում է սահմանը պահի անվտանգ։ Սահմանը անվտանգ պահելը ցանկացած պետության գործն է, ներքին սահմանը եւ արտաքին սահմանը։ Իհարկե։ Եվ մենք այսօր առանց քաղաքական ասելու պիտի ասեմ, որ մենք շատ դժվար իրավիճակում ենք երկու կողմից էլ, եւ մեր ներսն է պրոբլեմ, եւ մեր դուրսն է պրոբլեմ, եւ պրոբլեմը, որովհետեւ մեր սահմանի ուրեմն հսկողությունը լավագույնը չի, կարծում եմ, եւ այդ կարծումենից հետո պիտի լինի, իսկ այստեղ որ բռնվեց 4 կիլո, 5 կիլո տոննա անցած տարի, դրա նախորդ տարին Իտալիայից այստեղ փոխանցվողը բռնվեց,
եւ բռնվեց արդեն իրացման ժամանակ եւ ոչ սահմանին։ Այո, այո։ Իսկ կարող եմ մեկը հարցնի, հարգելի սահմանապահ, ուր էիր դու։ Կամ մեկ աշխատակի, որ 3 տարում բազան գոնե հարցակննվել, ինչ որ իրավական հարկադրանքի միջոց է կիրառվել այդ մարդու նկատմամբ, կամ այդ մարդկանց խմբի, որ իրենց պարզագույն ֆունկցիոնալ պարտականությունները չեն կատարել, կարող է այդ մարդկանց հարցակննությունների ժամանակ այդ մարդիկ ասել են, որ մենք, որ չգիտեմ, հոտոտող շուտով է պետք է պետությունը դրա հետ կապված գործ անի։ Իսկ կարող է մենք չունենք դետեկտորների տարբեր տեսակներ, որ շունը արդեն միջնադար է ժողովուրդ, միգուցե ու բանան ենք դիմենք ինչ որ պետություններ, օրինակ Էստոնիային ասենք, դու ո՞նց ես բանտում, բանտ մտնելիս ցանկացած մեքենայի հսկում եւ այնպիսի դետեկտոր ունես, որ ցույց է տալիս ցանկացած մկանային ու սրտի աշխատանք։ Շատ պարզ, եւ դա շատ թանկ չի, այսինքն բացառում են ուղղակի բանտից երկու մուտքը անգամ մկնիկի, որովհետեւ անգամ մկան սրտի աշխատանքը ցույց է տալիս, ու չես կարող որևէ կերպ բանտից կամ փախչել կամ ներս գալ, եթե սպասված մեկը չես ուտի ներս գալ։ Իսկ կարող է մի հատ այս ամբողջությունը հասկանայինք ու հասկանայինք, որտեղ է մեր կարիքը, եւ մենք ինչ ենք ուզում անել, որն է մեր նպատակը, արդյոք մենք ուզում ենք Հայաստանին, արդյոք մենք անում ենք ամեն ինչ դրա համար, եւ եթե ի՞նչն է պակաս մեր ուղեղը, մասնագետը, թե գումարը, ի՞նչն է պակաս, որ Հայաստանը մուտք գործում այսքան տոննայով մետամֆետամին։ Ի դեպ քիմիական նյութ, որը 10 անգամ ավելի արագ է մարդուն կախվածության մեջ գցում, քան մարիխուանան։ Եվ որը բնական հումքից պատրաստված է, ի դեպ։ Բայց հիմա այս պատասխանները պետք է ունենա պետությունը, եւ այդ պետական պատասխանը պիտի լինի հրապարակային դրված։ Ինձ պետք չի, որ միակ մաքսայինի վարչության պետ այսքանի պատասխան իմանա։ Պետք է, որ հասարակությունը իմանա, որպեսզի մաքսիմալ աջակից եւ օգնող լինի։ Եթե քաղաքացին չգիտի իր դերը, ինչպես անի, որ իր երկիրը լինի անվտանգ, շատ բարդ է միայն զինվորականով, չգիտեմ, պահով, ոստիկանով կամ միտինգին մասնակցող օպերով պահել ներքին կամ արտաքին անվտանգություն, չի լինում այդ։ Եվ քաղաքացուն բան, ուրեմն, իրազեկ պահելու լավագույն ձևերից մեկը պարտադրանքն է պետության ի դեպ ՄԱԿ-ի, Եվրոպայի խորհրդի եւ Տրանսմոնիի, որը ՍՆԳ երկրների համար է անչափահասների եւ չափահասների վերաբերյալ հրապարակել հանցավորության վերաբերյալ ամփոփ եւ շատ ընթերնելի, մատչելի լեզվով հաշվետվություն։ Եւ պատճառականությամբ։ Այո։ Այդ պատճառականությունը չկա, որևէ տեղ չկա։ Ոչ դատախազության 198-98 էջանոց զեկույցում եւ հաշվետվությունում, ոչ ազգային վիճակագրական ծառայությունում, որին տրվում է, կարծում եմ, ոստիկանության կողմից, բայց կարճ առադարնամ Telegram-յան եւ ոչ Telegram-ու եւ ոչ միայն Telegram-յան IT մասով աշխատանքին, այո, հանցագործություն կատարող մարդիկ, կամ այն մարդիկ, ում միտքը հանցավոր ճանապարհով գումար վաստակելն է, ոչ միայն դեպքերի թմբադեղի միջոցով, այլ ցանկացած տրաֆիկի միջոցով, հա, ցանկացած ուրեմն ապօրինի ինչ-որ բանով, սրա պետք է արձագանքել, այո, սա էլ նորույթն է, բայց այդ նորույթը ընդամենը գործիքն է, վերջը որպեսզի ինչ-որ զույգեր իրանց երեխայի հետ սայլակով ինչ-որ նարկոտիկ տանեն, հասցնեն, ինչ-որ հասցե, վերջը այդ նարկոտիկը ինչ-որ տեղ փաթեթավորված է, որ մեկն էլ վերցնում է, տանում է տալիս է երրորդ մարդու։ Այո։ Եվ միգուցե պետք է ունենալ ինչ-որ տեխնիկաներ եւ ինֆորմացիոն աղբյուրներ, որ ոչ թե 5 գրամի համար մտնեն ինչ-որ 25-30 հոգի ոստիկանով, ինչ-որ մարդկանց ճարթեն, չգիտեմ, խուզարկեն, մուզարկեն, վերջում էլ ասեն 5 գրամ ափյոն է քանը,
այլ իրապես ունենանք առավել պրոֆեսիոնալ անձնակազմ, միգուցե պետք է պրոֆեսիոնալ անձնակազմ գումարած ինչ-որ գործիքակազմեր, որոնք կան, անուն առ անուն կան, ուղղակի պետք է ուզենան դա ունենալ, և եթե չգիտեն, պետք է հարցնեն, որ իմանան։ Պարոն Գասպարյան, տեսեք, նաև մի ոլորտ էլ կա, որից էլի շատ է խոսվում, դրա հետ կապված նույնիսկ օրենք է ընդունվել, հա, դա պայքարն է քրեական ենթամշակույթի դեմ։ Իհարկե, դա դրական է, որ ասենք այդ պրոբլեմը նկատվել է պետության կողմից և փորձ է արվել օրենսդրական կարգավորման։ Սակայն ճիշտն ասած, ես մի քիչ լավ չեմ հասկանում խոսքը ինչի մասին է, հա։ Իհարկե, քրեական հիերարխիայում ինչ-ինչ դիրքեր, հա, ֆորմալիզացված դիրքեր զբաղեցնող անձանց հետապնդումը այդ մասով հասկացանք, բայց այդ ենթամշակույթի և հասարակության առնչությունները մի քիչ մնում են շատ հեղ-հեղուկ։ Կպարզապանեք, ինչի մասին է խոսքը և այստեղ ինչը չի արվում, որպիսի սա իրոք այս այլանդակությունը, որ իրոք արմատախիլ արվի էլի, որի անունն է քրեական ենթամշակույթ։ Քրեական ենթամշակույթի դեմ մեր պետությունը որոշեց դեռ մի 4 տարի առաջվանից պայքարել ամենասխալ, ոչ թե սխալ, այլ ամենակարճ ճանապարհով, բայց որ ոչ ամենաարդյունավետ։ Այն էր 4 հոդված ավելացրեց քրեական օրենսգրքում, որը վերաբերվում էր օրենքով գողերին, քրեական հեղինակությունների նախտարիցներին, դրանց հարողներին և դրանց դիմողներին։ Քաղաքացի, որ ասում է ինձանից 10,000 դոլար գողացի տալիս, իրական օրենքով գող կամ հեղինակություն, ասենք, բութուլ, ուզվեր են 10% քեզ։ Սրա մասինները 4 հոդվածները, որոնցով ոչինչ տեղի չունեցավ, առ այսօր չկա որևէ օրենքով գող կամ քրեական հեղինակություն, որը դատապարտված է հենց այն բանի համար, որ ինքը այդ հիերարխիայի մաս է։ Դուք այդ մարդկանց մասին իմանում եք միայն նրանց մահից հետո, որ իրենք քրեական աշխարհում հայտնի այսինչերն էին, որը ի դեպ ԶԼՄ-ների կողմից թույլ տրվող սխալներից, բազմաթիվ սխալներից մեկը, որ չի կարելի այդպես լուսաբանել գործունեությունը, ի դեպ հանցավորության կանխարգելման շատ կարևոր գործիքակազմ, ընտանիք, կրթություն, համայնք, ինքնարեալիզացիա եւ այլն, դրա մեջ նաեւ ԶԼՄ-ներն են, որ պետք է իմանան, թե ինչպես է լուսաբանությունը, իհարկե։ Ես ինչ տալիս այդ, որովհետև շատ գեղարվեստական և շատ ընդարձակ բառամթերքով, և երբ դու ասում ես քրեական, հետը կպցնում ես հեղինակություն, հեղինակությունը Վիկտոր Համբարձումյանը, քրեականը հեղինակություն մի քիչ բարդ է ասել, կամ պիտի ասես ինչ-որ ոլորտում հեղինակություն վայելող մեկը, որ դու ցույց տաս, որ դա շատ փոքր մասն է քո հասարակության, այնպես ինչպես բոլոր հասարակությունները։ Այո։ 60 փարկ դեռևս հասարակությունների մեծ մասը քրեական ենթամշակույթ կամ այլ ենթամշակույթ տես գրողները չեն։ Բայց ուզում եմ ասել, որ ռեպրեսիվ մեթոդը չի աշխատել 1900-ական 1-2-17 մինչև թվականը, մինչև ցարական Ռուսաստանի ավարտը։ Այդ ժամանակվանից նրանց դեմ ցարական Ռուսաստանում, այնուհետև սովետականացված հանրապետություններում պայքարը սկսվել է և դեռ չի ավարտվել, և ես վստահել չեմ, որ իրենք ուզում են պայքարել, ինչ-որ դեպքերում բալանսի են բերում ընդամենը, բայց ուզում եմ ձեզ միգուցե հիասթափեցնել, որ քրեական ենթամշակույթը կարող է բազմաթիվ այլ երկրներում։ Ընդհանրապես քրեական ենթամշակույթի և կազմակերպված հանցավորության հետ աշխատանքը պետության մատչելիությունն է քաղաքացու համար։ Եթե օրինակ դուք ունեք որևէ բանի կարիք, դա կլինի ուժային մեթոդի, թե կլինի ձեր մասնագիտական ռեալիզացիա, և դուք գիտեք ձեր համայնքի տարածքը սպասարկող սոցիալական աշխատողին, որը գալիս է գնահատում է ձեր մինչև այսօր ապրած կյանքը, ձեր CV-ն է կազմում ու ձեզ ասում է, գիտեք, գնացեք առաջին երեմ գուցե ձեզ աշխատանքի ընդունեն և այլը, դուք կարիք չեք ունենում մեկ այլ մարդու դիմեք, որպեսի ձեզ ընդունեն աշխատանքի, չէ, պարոն մեր, սա այս կներեք, որ ձեր վրա եմ վերցնում, ուղիղ իմաստը, հետևյալ ցանկացած քաղաքացի
պիտի հասկանա, որ պետական կամ տարածքային կառավարման, որը իր համար ևս պետական է, պետական որևէ կառույց շատ հասանելի է, ի վերջո օրենքով գողերը, դրանց ենթա ինչ-որ ճյուղերը պետք է պետք լինեն, որ այդ մարդկանց դերը լինի, հասկանում եք, իսկ այդ մարդկանց դերերը կա և իրենք շատ այնպես ինչպես անտառում գայլերը, իրենք միշտ կան, բայց իրենք միշտ վնասում են կամ հարձակվում են կամ իրենցով են անում թույլին, ֆիզիկայի գիտությունների դոկտորին, ֆիզիկական գիտությունների ենթադրում են, որ ոչ մեկ չի մոտենալու, ասի բարև ձեզ, ես քրեական հեղինակություն, այսինչն էլի, չէ, դրանք գիտեն, որ ոլորտներում են իրենք ակտիվ, և պետության դերը այն չի, որ զենքը վերցնի ու բոլորին կրակի կամ բոլորին դատապարտի, այն էլ մեր քրեակատարողական հիմնարկներում, որ չգիտեմ, երկու խոզ գողացած մարդու հետ չգիտեմ ինչ պետք է անեմ կամ ինչպես անի սոցիալական հասարակության հետ, մնաց այդ մարդով տարակ որպես օրենքով գող, որ ինչ, սա լավագույն ձևը չի, և լավագույն ձևը ասեցի, նախ պետք է ունենալ սոցիալական կրթական ճիշտ համակարգ, սա երկարաժամկետ կտրվածքն է, առաջի մեկից երկու տարվա ընթացքում մեզ պետք է ունենալ ոստիկանություն, որը կարողանա կանխել նրանց կողմից նոր մարդկանց ներգրավելու առատավոր շղթան։ Այո, հավաքագրման այդ շղթան կտրել է պետք, այո։ Դե իհարկե դա միջոցներ են, մեթոդներ են, տեխնիկական մեթոդներ են, մարդկային հարաբերությունների մեթոդներ են, ներդրված գործակալների և արտաքին դիտումների և մնացած, ես սրանց դարը անցել է, բայց սրանք դեռևս աշխատող են, բազմաթիվ ու բազմահազար տեսակներ կան այսօր, այնպես ինչպես հանցագործներն են իրենց Telegram-ներով վաճառում հերոին, այդ նույն ձևի ցանկացած մեկը կարող է այսօր գնել փոքրիկ դրոն, կամերա, որը արժիք, չգիտեմ, 150 դրամ կամ 1500 դրամ, և տանել, կպցնել ինչ-որ մի ծառի և հետևել իր ուզած մարդուն, այսօր նման ուրեմն նախարկելքը չկա մեր երկիր մտնելու և որևէ երկիր մտնելու, դեռևս, բայց բաներն էլ, տեխնիկա և տեխնոլոգիա ստեղծող ընկերությունները ևս բավական հնարամիտ են դարձել, այլ բան, թե քո պետական կառույցը ինչ ռիգիդություն ունի, ինչ ոչ ճկունություն ունի, ավելի ճիշտ ես դեպքում պետք է ասել, ինչպիսի ճկունություն ունի այս նոր ձևերին ընտրված արձագանքելու, ինչպես լինի մի քայլ առաջ, այլ ոչ թե երեք քայլ հետ, ինչպես անենք, որ հանկարծ այդ քրեական հեղինակությունները չկարողանան նոր մարդիկ ինտեգրել կամ ընդգրկել իրենց միջավայր, ինչպես անենք, որ մարդիկ, ովքեր դժգոհ են իրենց ծնողներից, աշխատավարձից, ունեն ինչ-որ պարտքեր, սրա հետ աշխատի պետությունը, ու առևտրային, ոչ առևտրային բանկերը, ներողություն, և սոցիալական ոլորտը, և այնպես անի, որ մարդը կարիքը չունենա ինքնադատաստանների, հասկանում եք, այսօր ես ինչպես հասկանում եմ, ոստիկանությունը փոխանակ կանխարգելի, իդեպ էլ եմ ասում տարածքային կառավարման նախարարության հետ ձեռքի, սոցիալական նախարարության հետ ձեռքի բռնած, սա միայն ոստիկանի չի, մենակ ոստիկանին թողնելով, ոստիկանը բիրտ ուժից բացի, ուրիշ բան չի անելու, լավագույնը, որ ձեր խոնարհ բազմաթիվ տարիներ վերապատրաստել է ոստիկաններին, թե քրեական ոլորտի, թե ոչ քրեական ոլորտի, չի լինում, ոստիկանությունը ինքը բրուտալ կարույց է, որքան էլ ինքը լինի էթիկապես ճիշտ և պրոֆեսիոնալ, որքան էլ լինի բարեպարտ, ի վերջո նրա գործը բանն է, որոշակի հարկադրանքի միջոցներն է, և դրա համար չի կարող բիրտ ուժը, ինչպես քրեական ենթամշակույթի դեմ չի աշխատում ռեպրեսիվ մեթոդը, այնպես էլ այս բոլոր հարաբերությունները միայն ոստիկանը չի, նրա կողքին պիտի կանգնած լինի տարածքային սոցիալական աշխատողը, կրթական ոլորտը, ուսուցիչը, ցանկացած քննիչ, ցանկացած ուսուցիչ պիտի պատասխան տա, թե ինչու իր դպրոցից, ինչու հենց այդ դասարանից ամենաշատ բաներն են մարիխուանայի քաշն է դուրս գալիս, կամ որևէ իրավախախտում է ամենաշատը կատարվում, և սրանք պիտի ունենան պատասխաններ, մեր պետությունը չունի այսօր մարմին,
որը կարող է տալ ինչու է հանցավորությունը ավելանում կամ պակասում, ինչպես է ավելանում, որտեղ ի դեպ մեր բաները պետությունը հանցավորության հաշվելու սիստեմ էլ չունի, որը Քեմբրիջյան սիստեմ է և Ամերիկա, և Կանադա, և Անգլիա դրանով են զբաղված, և մենք տարին տարու վրա ենք գնահատում հանցավորությունը. Ես ձեզ պիտի ասեմ, որ 2013-ից մինչև 2023 թվականը մեր հանցավորությունը Հայաստանում աճել է 100 մոտավորապես 12%-ով. 18,000-ից դառնալով 40-41,000. Մոտավորապես 83%-ով աճել է ուղիղ թվերով, ուրեմն 4 թվերով աճել են սպանություն ու սպանության փորձը. Կոմուլատիվ, որի հաշվարկը այլ է իմաստով, Հայաստանում հանցավորությունը աճել է մոտավորապես 8-9%-ով, 6-7%-ով էլ աճել է սպանություն ու սպանության փորձը 10 տարվա կոմուլյացիայի կտրվածքով, իսկ կոմուլյացիան ինչու են հաշվում, որովհետև մենք ունեցել ենք տարիներ, երբ հանցավորությունը նախորդ տարիների համեմատ եղել է նվազ. Դա եղել է 14 թիվը, 15 թիվը։ Դե ինչ, պարոն Գասպարյան, շատ շնորհակալ եմ ձեր այս հանգամանալից վերլուծության և մեկնաբանության համար, որը անհրաժեշտ է թե մեր լսարանի համար, թե նաև որոշում ընդունողների համար և հասարակությանը այս հարցում սոցիալական պատվեր ձևավորելու գործում, հա, որ պետական օղակներն են, որ պետք է որոշումներ ընդունեն, այստեղ ավելի արագաշարժ գտնվեն։ Շնորհակալ եմ կրկին հրավերս ընդունելու համար։ Այսօր այսքանը, հարգարժան տիկնեք և պարոնայք, կհանդիպենք արդեն վաղը։ Բարին ընձեզ։